իրազեկում է անձնագրային և վիզաների վարչությունը։ Եթե կոնկրետ անձնագրային գործողության համար անձը կարող է դիմել նաև լիազորված անձի միջոցով, պետական տուրքից բացի որևէ այլ վճար չի կարող գանձվել լիազորված անձից, նույնիսկ այն դեպքում, երբ լիազորող անձը գտնվում է օտարերկրապետությունում կամ լիազորագրի իսկությունը հավաստիանալու համար պետական մարմնի կողմից կատարվում են լրացուցիչ ստուգողական գործողություններ։